Perchei met koftun uri mayrner artun Bakfi bandum martiki yerkne hnchum Andranik ne stipum adrbejantsinerin ir hayreniki yerk lsel vor karoganum e yerkel miayn achkere pak garun chererov vararun karkachum er sarerun amenashada kardum im tsanoneris horos ev moras Ադրբեջանի հանրային հեռուստաընկերությունն է բացառիկ ռեպորտաժ ցուցադրել 44-օրյա պատերազմում գերեվարված հայերի մասին։ Կիրակնորյա ռեպորտաժը ադրբեջանցիներն անվանել են Ադրբեջանի բանտում ապրող հայ դիվերսանտների անհավանական խոստովանությունները։ Տղաները տեսախցիկների առաջ պատմում են, որ նոր պայմաններում դժգոհելու առիթ չունեն, իրենց լավ են վերաբերվում։ Կարմեն Խաչի ներկայացուցիչը միշտ գալիս է մեզ, ամեն 5 շաբաթը մեկ տեսնում է։ Մենք դրանով կարողանում ենք կապ հաստատել մեր ցանողների հետ, մեր հարազատների հետ, շփվում ենք գրեթե ամեն ինչով է զբաղվում, բայց հիմնականում գիրք եմ կարդում եւ հեռուստացույցն է։ Անդրանիկը գերեվարվել է պատերազմի ավարտից հետո, որտեղից չի կարողանում հիշել։ Նստել եմ մեքենան եւ գնացել եմ, որ նշանակված է եղել վայրը։ Գիտակցել են, որ պատերազմը մի հողի համար, որը հայկական է, լրագրողին պատմում է Կարեն Արայանը։ Ես էլ երբ դրսում եմ, ես գիտեի, որ դա մեր հողերն է, մեր տարածքն է, մեր հայրենիքն է։ Եվ Հայաստանում եթե ոչ բոլորը, ապա շատերը այդպես գիտեն։ Հիմա չգիտեմ, բայց նախքան պատերազմը այդպես էր։ Ռեպորտաժի գրեթե բոլոր հերոսներն են պատմում ադրբեջանցիների բարեհամբույր վերաբերմունքի մասին։ Դրան զուգահեռ լրագրողը ներկայացնում է Հայաստանում պահվող ադրբեջանցիների նկատմամբ իբր անմարդկային վերաբերմունքը։ Մեր ձեռքերը կարանավորած են եղել, փակված են եղել։ Ինքնին ձեռքով հաց է բրդուճը սարքել, տվել է մեզ, որ ուտենք։ Եթե ինձ տեսում, դրսում պատմեին, ես գուցե դա չհավատայի։ Ադրբեջանցին այնպիսի մարդ է, ինչպիսին ես։ Իսկ դրսում այդպիսի պատկերացումներ չունեմ ես Ադրբեջանի մասին։ Հայ ռազմագերիները խոսում են կաշկանդված արտաբերում իրենց հրահանգված նախադասությունները, կարծում է եվրոպական դատարանում հայ գերիների շահերի պաշտպան Սիրանուշ Սահակյանը։ Հստակ տեսնում ենք, որ նրանց կամքը ազատ չէ, կամ արտահայտությունը ազատ չէ։ Հստակ երևում է, նրանք բոլորը կյանքի սպառնալիքների ներքո են և կամ արտահայտությունը խաթարված է։ Սահակյանը նկատում է, որ հայ ռազմագերիներին ադրբեջանցիների թելադրած մտքերն անգամ նույնությամբ չի թարգմանել հեռուստաալիքը, ներկայացրել է այնպես, ինչպես ցանկացել է։ Տղաների ասացի և թարգմանության միջև անգամ տարբերություններ կան։ Նրանց խոսքը վերամշակվել և այլակերպ է ներկայացվել ադրբեջանական հանգստության։ Պրոպագանդիստական տեսանյութը միջազգային կառույցներին մոլորեցնելու ադրբեջանական հերթական փորձն է, կարծում է իրավապաշտպանը։ Ռեպորտաժը դիտելուց անմիջապես հետո Սիրանուշ Սահակյանը խոսել է գերիների հարազատների հետ, տեսել են որդիներին, ճանաչել, հուզվել։ Քույրերս, բարեկամներս, բոլորը սպասում են։ Հայաստանում Վլադիմիրին սպասում են երկու որդիները։ Միակ բանը, որ ուզում է, խաղաղությունն է։ Իհարկե ցանկանում ենք։ Ես ունեմ երկու որդի, որը պիտի մեծանա, ապագայում մենի բանակ գնա եւ այլն եւ այլն։ Ես դա նախ ցանկանում եմ, որպեսզի իմ երկու որդին էլ ապավով լինի։ Որդշնամին չգերեվարի նրանց բանակ զորակոչվելուց ընդամենը 5 օր հետո, ինչպես Հրաչ Ավաքյանին։ Պանտի գրադարանում Հրաչը կարդում է Ագաթա Քրիստի, Դիակը գրադարանում կարդում է գուցե, որ սեփական դրաման մոռանա, ինչպես դավաճանները դավաճանեցին ու մոռացան իրենց մասին։ Մենք խաբերությամբ գեցին այնտեղ ու չեկան մեր հետևից։ Ուզում եմ ընդանիքիս փոխանցեմ։ Ոշմեդազն, մի օր մի պայծառով աշտարությունը վերականգնվելու է։ Ովքեր են Հրաչին, Անդրանիկին, Վլադիմիրին դավաճանել։ Արդարությունը կվերականգնվի, իրոք, պայծառ մի օր։ Իսկ մինչ այդ Բաքվի բանտերի ճաղավանդակների ծանդին արդեն եկել են կասկածելի պայծառությամբ այնպիսի օրեր, որ միայն խորացնում են ցավն ու անարդարության զգացումը։ Լիլիթ Խալաթյան, Հայլուր։